1918 թվականի այսօրը մարդաշատ էր Թբիլիսիի մեծահարուստ Միքայել Արամյանցի բնակարանը։ Արամյանցի Թիֆլիսի բնակարանում Սերգիևսկի 6 հասցեն, որ այժմ Մաչոբելի է կոչվում, հայոց ազգային խորհուրդը հռչակեց Հայաստանի առաջին հանրապետության անկախությունը։ Վահե Անտոնեսյանը երկար տարիներ աշխատել Հայաստանի եւ Վրաստանի պետական արխիվներում, բավականաչափ նյութեր եւ լուսանկարներ հավաքել ու հրատարակել է Միքայել Արամյանց գիրքը։ Արամյանցը, որ Ալեքսանդր Մանթաշյանի մերձավորագույն բարեկամներ, նույնպես մեծ նպաստ է բերել հայկական գաղթաճախներում, մասնավորապես Թիֆլիսում կրթության մշակույթի զարգացման խնդիրների հաղթահարմանը։ Այս գիրքը կարող է մարդկանց սովորեցնել, թե ինչպես կարելի է եւ ուրեմն հաջողություններ ունենալ բիզնեսում եւ ինչպես այդ բիզնեսի միջոցներ օգտագործել իր հաջողությունները ամրապնդել, ինչու՞ չէ նաև բարեգործության համար, ազգի կրթամշակութային խնդիրներին աջակցելու ուրեմն համար։ Արամյանցի բարեգործության արդյունքում հիվանդանոցներ ու դպրոցներ կառուցվել են ցավոք Հայաստանի տարածքից դուրս, եւ միայն Ախտալայում այսօր էլ կանգուն է իր ընտանիքի համար կառուցած ամառանոցի գեղեցիկ շենքը։ Արամյանցյանը նկապված է նաև Հայաստանի պետական թանգարանի հիմնադրման հետ։ Ինքը Թիֆլիսում ստեղծեց հայոց ազգագրական ընկերությունը, որի հիմքի վրա էլ արդեն հետագայում ստեղծվեց Հայաստանի պատմության պետական թանգարանը, որը մասնագետների գնահատմամբ լավագույններից է ամբողջ աշխարհում։ Վահե Անտոնեսյանը մտադիր է շարունակել հայ անվանի մեծահարուստների ազգային գործիչների կյանքի ուսումնասիրությունը և դրանց մասին գրքերի հրատարակումը։ Իսկ շնորհանդեսի ներկաները բարձրաձայնում են իրենց ցանկությունը Երևանի փողոցներից մեկն անվանակոչել Արամյանցի անվամբ։ Ռաչա Պապինյան, Սամվել Գալստյան, Հայլույս։